գիտի որտեղ է տատի թփախկվել։ Մանեմ գալի, մանեմ գալի, չեմ գտնում, այսինքն սա թափելա ու բախկվելա, որ մաման իրա չասի նո նո նո։ Դավիթ, էլի կորեց Դավիթը։ Այո, տակ ես քեզ։ Լավ է բախկվել ես, հա։ Ժիրաֆն գավ։ Փիղը խոսում, հա։ Մեր տան փղիկը խոսալ գիտի։ Ժողովուրդ, մեր տան փղիկը խոսում, հա։ Արի օր։ Ինչ եմ բերել, ուզում եմ միասին ուսումնասիրենք, բացահայտենք։ Երևի բոլորդ էլ կհիշեք, ովքեր դիտել են բլոգը, որ նվարդիկի համար նվեր էի գնել, օրացույցը, որ ինքը պետքա բացեր դեկտեմբերի 1-ից ամեն օր, օրերը այստեղ նշված են, մինչև դեկտեմբերի 24-ը, այնտեղ սյուրպրիզ անակնկալ նվերներ կային։ Գնել էի Sephora-ից, Sephora-ի խնամքի պարագաներն են ամբողջությամբ իր մեջ, օրը մի հատ այդպես խնամքի պարագա էր բացահայտում նվարդիկը։ Այսօր բացեցիս մի հատ թվը տեսնեմ, ինչ կար, չկար, արժեր իրան գնել թե չէ։ Գինը մոտավորապես 35 եվրո էր։ Այդա ամբողջ այսպես շարել եմ սիրուն, որ միասին բացահայտենք, տեսնենք ինչ կար, չկար այս օրացույցի մեջ։ Իրանց ասելով, այս խնամքի պարագաները ամբողջությամբ իրա գին արժեր, որ ես վճարել եմ 35 եվրո։ Եթե գնանք խանութից վերցնենք, պետք է այդքան վճարենք։ Այդա սիրուն շարել եմ ու եկեք միասին տեսնենք ինչ կար մեջը։ Այստեղ տեսնում եմ կրեմային շամպուն լոգանքի համար 2 հատ, փոքր տարաներ են իրանք, հետո ինչ կա, աչքերի տակի կրեմ, սա շատ փոքր է, 5 միլիլիտր, այս մյուսը սնուցող, ցերեկային սնուցող կրեմ, սա մի քիչ մեծ է, 10 միլիլիտր, այս մյուսը տուշա, եթե չեմ սխալվում, մի հատ հարմար տեղադրեմ կամերան, որպեսզի կարողանամ բացեմ ձեզ ցույց տամ։ Ահա, այսինքն շատ փոքրիկ տուշ։ Այսպիսի փուզայով փորձենք, տեսնենք, եթե լավնա տուշը կարելի է վերցնել։ Սա ինչ է, սա խոնավ անձեռուցիկներ են, մեջը 10 հատ կոկոսի բույրով մակիաժը հանելու համար։ Հետո մի հատ այսպիսի փոքրիկ տանալնի կրեմը կսելու դուկա, մանիկյուր, մի հատ տեսեք ինչ գեղեցիկ գույն է, մի հատ էլ այսպես լակ իրա հետ, հետո մի հատ այսպես փոքր ծենա, մի հատ բացեմ, մի թեթև փայլ ունի, մեջը մատվի այսպիսի ծեն փոքր, մի հատ էլ այսպես փոքրիկ խարտոց, որեն հետևը գրած է իրանց ապրանքանիշը, մի հատ փոքրիկ հուշանվեր Sephora, չգիտեմ մագնիսա կկպնի ինչ որ նախատեսված է կպցնել ինչ որ մի տեղ, թե ուղակի իրանց գովազդի համար ասա դրած, մի հատ այսպիսի մազի ռեզին, ապ շատ լավնա, փամփլիկ մազերը հավաքելու, գույնելա շատ սիրում, հետո այս գեղեցիկ գույնի շրթներկը իրա մատիտի հետ, շատ եմ հավանում այս գույնը, ճիշտ է շատ հազվադեպ եմ օգտագործում շրթներկ, բայց այս գույնը շատ շատ եմ սիրում, երևի քիչ հետո մի հատ անպայման փորձեմ, տեսնենք միասին սիրում է թե ոչ գույնը, նայեք մատիտ այնքան փափուկ է այսպես քսվում, շատ գեղեցիկ գույն է, շրթներկը, ապ ինձ թվում է նվարդիկը չի նեղանա, որ մի հատ փորձի մաման,
տեսնում եք գույները համադրել են, որ շրթներքն ու մանիկյուրի գույնը եղունգների նույնը լինի, լավ մտածել են։ Նա դա այսպիսի սկոճ է, գեղեցիկ նախշերով, միած սիրուն այսպես սրտիկ բնական քար, դեմքի մասաժի համար այսպես լավ, դեմքը սրանով կարող ես մասաժ անել։ Այստեղ մի հատ էլ մակրոխ ժելա, դեմքը մակրոխ, մաշկը մակրոխ, համ ցերեկը կարող ես օգտագործել առավոտյան, համ էլ երեկոյան։ Այստեղ արդեն դիմակներն են, այսպես շարել եմ գեղեցիկ։ Այս մյուսը շաղբոն ապրելու համար սև կետիկները, բալով դիմակ է, շրթունքների համար նախատեսված, տեսնում եք գրացա 95% բնական նյութերով է պատրաստված։ Այս մյուսը սուրճային է, սուրճային աչքերի տակի համար է, նույնպես 91% բնական նյութերից է, երևի պատչեր են աչքերի տակի համար նախատեսված։ Այս մյուս դիմակը դեմքի համար է, ծմերուկով, սա 95% բնական նյութերով։ Դեմքի համար ամեն ինչ կա խնամքի պարագաները, ու ասեմ, որ շատ լավ բաներ են, բոլորն էլ դուրս եկավ, իմ վրա չեմ պահում, չէ, այսինքն հիմա մի հատ պահեմ, տեսեք ինչ եմ արել։ Ահա, սա էլ ես պատչեր եմ դրել աչքերիս տակը, էտա, որ պատչերը դրեցի, հիշեցի նվարդիկի այս նվերները, սյուրպրիզ նվերները, ասեցի մի հատ անպայման տեսնենք ինչ կար չկար միասին, ու էտ էի ասում, որ շատ լավ խնամքի պարագաներ կան, նվարդիկը կոկտագործից թվմա գող կմնա, նվերի համար շատ է լավ միտք է սա։ Դե լավ, շատ չվախացնեմ ձեզ իմ տեսքով, պատչերը հանեմ, հետո մենու վանդ է։ Կուկու, այն ինչ խիլոք տղայա, ու յորևս, հետո կմիանամ։ Ավելիքները այդ երեկցից ես նստել են իրանց համար, դա ավելինա յահունիքները։ Իսկ ես այստեղ ինչ եմ անում, ճաշ եմ պատրաստում, այսօր նախորոք այսպես որոշեցի պատրաստել, որ հետո հանգիստ նստենք Դավիթից հետ, խաղանք, զբաղվենք, այլազան եմ եփել, եւ մեջը ինչ եմ դրել, իշտի քյուֆտաներ եմ այսպես դրել մեջը, թվում է համեղ կլինի։ Հա, գնա ճաղունիկը։ Վերջ, մեր ճաշիկը պատրաստ է։ Եվ այստեղ է ճաղունիկը։ Հայ չանեմ, գնաց։ Գնա ճաղունիկին կխառնվելա իրար։ Կամպոտ եմ պատրաստել, հոն ունեի եւ սերկեֆիլ։ Թարմ սերկեֆիլով այսպիսի կամպոտ եմ պատրաստում։ Հիմա պտի այնքան ասի, ես ոչի ճաղունիկին դերեմ։ Երկու շիշ այսպես կամպոտ եղավ, շատ համեղ է լինում, ինչա։ Ինի աճամա պատղտա շոկոլանը։ Հա, որ ուտես ատամը կպճանաս, մատամը պճացավ շոկոլա, շոկոլան ատամը պճացնում է, կչենք զիբիլ շոկոլա։ Հանե դապելի շիբելի շոկոլա։ Դապելի զիբիլի շոկոլա։ Ատամը փչացավ շոկոլա։ Շիբելի շոկոլանը։ Էնի չա տեսել ընդեղ Դավիթը։ Ատամը փչացավ շոկոլա։ Ատամը փչացավ շոկոլա։ Նա ատամը փչացավ։ Ոխ ուտեմ ես քո համով լեզուն, դու էդ ինչ համով ես խոսում, դավ։ Հա, դա գնանք խաղանք ես ու դու մի քիչ, հա, գնանք խաղանք։ Նո։ Նո։ Աչքիս շոկոլատ ուզում։ Շոկոլան։ Նո, ատամը բաժակ։
Շոկոլա։ Էտա պատճերս հանել է, մի թեթև ինձ կարգի եմ բերել և կարմի շրտներքն եմ կսել, ասեմ, որ շատ գեղեցիկ գույնա։ Ահա, մոտիկից միա ցույց տամ։ Շատ գեղեցիկ գույնա և հիանալի կերպով կսվեց, խտայնությունը շատ լավն էր, մի թեթև այսպես տարածում ես, ներքևի շուրթին արել եմ, ու այսպես էլ վերենի չեմ կսե, որովհետև ինքը լավ խիտ էր, մի խոսքով մաման շրտներքը կսելա կարմիր, ու գնումները, այո, Արմինեն չի մոռացել, այս քանի օր այս գնումները այս տոպրակով այն անկյունը դրածա, սենց նայմ եմ, ասում եմ, չէ պետք անպայման ձեզ ցույց տամ, ձեզ հետ բացեմ, հետո նոր դասավոր եմ, դե պատրաստ եք, գնանք գնումները նայենք, տեսնենք ինչ էի գնել, ես արդեն 3 օր անցել, առաջի տոպրակը երևում է, որ խանութից եմ առել, Պինկի, ասեմ, որ զեղչերին ես ոչինչ չեմ գտնում, հազարից մեկ, որ մեկ երկու ինչ-որ մի բան գտնեմ, բայց այս անգամ տեսեք Պինկից ինչքան գեղեցիկ այսինց ժակետ եմ գտել, ինչ արժեր, M-ն եմ վերցել, որովհետև միայն M էր մնացել երկու հատ, ուրիշ ռազմեր չկար, տագինը արժի 29.99, 60% զեղչված էր, արժեր 12-14, հետո մտա հաշեմ, որ ինձ գիշերանոց էի ման գալիս, գիշերանոցների բաժնում էր սա, բայց ինձ թվում է Դավիթը հանում ասվախ, բայց ինձ թվում է ավելի շատ այսպես տնային ինքը բլուզաս, ենց Միկի Մաուսով, այսպես Միկի Մաուսը իրա շունիկի հետ, ինչ արժեր, 24,99 €, էժանացել էր, դարձել էր 19,99 €, սա Աշեմի գնումներ, հետո մտել եմ, հելը տուրծյակ, լավ հետի դունայի, երորդ խանութը Էտամ, այս խանութն էլ եմ հավանում, հաճախակի չէ, բայց պատահում է, որ անցնում եմ, մի հատ մտնում եմ, տեսնեմ ինչ կա չկա, մի հատ գինը ցույց տամ, իրագինը 39.99, 50% էժանացել էր, մոտավորապես 20 €, այսպիսի հավես բլուզա, հակած շատ սիրում կլինի ինձ թվում է, կողքեր այսպես բաց, և այսենց կապիչներով, և վերջում մտա կալզեդոնյա, և ինձ համար այսպիսի կալգոտկաներ վերցրեցին, ունպես էժանացումներ կար, 50% զեղչվածա, իրագինը աժի 15.95, 50% էժանացելա, 8 €, տեսեք իշկ եղեցիկա, վերևի մաս այսպես, ոպ, դա, ծուց եմ տալի, արև ես, սա նույնպես 50% էժանացում էր, վրան իրագինը, հա հեսա, 9.95, դա 50% 5 €, այս մեկի մոտիվները այսպես է, չգիտեմ կամերան լավ փոխանցում է թե չէ, այս անգամ այսպիսի գեղեցիկ մոտիվներով եմ վերցրել, ահա, մենակ մամայի համար ենք բաներ կտել ու եկել ենք, ինչ եք ասում, մի հատ փորձեմ այս երկու հատը, տեսնենք ինչի հետ մաման կհագնի սա, ես գիտեմ ինչի հետ եմ վերցնենց, ես տեսա ու պատկերացրեցի, թե ինչի հետ պետք հագնեմ, հիմա եթե Դավիթը թողա, անպայման կհագնեմ, ձեզ ցույց կտամ, կթողա՞ս Դավ, չէ, չի թողում, յոթեմ քեզ, մեկ ինք այսպես լայն, թապվող, կողքերից ինքը ունի այսպիսի բացված,
Բավականին երկար հանգիստ բլուզ է, այսպես հանգիստ կարող ես իրեն հագնել ու չներվել։ Շատ կոմֆորտնի է մեջը։ Ինձ այդպես է թվում, ճիշտ է, շատ լայն է ինքը թափվող, բայց ես սիրում եմ այսպիսի բլուզներ։ Հագել եմ տակից սպիտակ վերնաշապիկ։ Ճիշտ է, մի քիչ աղտուկելու կարիք ունի, բայց դե հիմա ժամանակ չկա, մինչև աղտուկել հագնեմ։ Այսպես եմ հագել։ Ճիշտ ասած, որ այս բլուզը տեսա, ես միանգամից պատկերացրին չի եմ հագնելու, այս արհեստական կաշվից իմ շալվարի հետ, տրիկոյի հետ եմ հագել, ինձ թվում է իրար հետ շատ լավ համադրվում է, դուր է գալիս ինձ։ Իսկ մտածում էի մի հատ այստեղ գոտի կապեմ, այսպես, տեսնենք ինչպես կլինի գոտիով։ Այսա, այսպիսի գոտի եմ բերել, ու որ չենք ուզում շատ այսպես թափով լայն լինի, կարելի այսպես գոտի կապել, ինչ կարծիքի եք, ես չեմ տեսնում, դուք եք տեսնում, ասեք գոտիով է, լավ թե առանց գոտի։ Գրեք տեսնեմ, ոնց եք հավանում, գոտիով թե առանց գոտի։ Ինձ թվում է, ես ինձ ավելի լավ եմ ասում, այսպես, այս ստիլը շատ եմ սիրում, հանգիստ, քուլ լուկա։ Դե լավ, միշտ ու գրում եք ձեր կարծիքը, ես գնամ հագնեմ հաջորդ ուշադրություն մի դարձրեք, իմ վերնաշապիկը ճիշտ է, արտուկելու կարիք ունի, արդեն ասացի, բայց Ալինեն զլանում է, գնա հարթուկ բերի, արտուկի, բավականին ժամանակը կորցնեմ, ոչինչ, ներող եղեք, այս ժակետ բլուզներ, կարճոտ, հագել եմ նույն հագուստների հետ, նույն շալվարը թողել եմ, նույն վերնաշապիկը, հագել եմ ուղակի այս ժակետը, շատ սիրում եմ, կարճ, կոճակներով, բացվածքով, այսպես պտտվել մի հատ նայեք, ինձ դուր է գալիս, այսպես։ Ով այսպես համադրեցի այս ժակետը, երկու բլուզները, դուր եկան երկուսն էլ բաց գույների մեջ, այս կարճ ժակետիկը ինձ թվում է նվարդիկը շատ կհավանի և վստահ եմ, որ մի քանի օրից իմ պահարանից անհետանալու է ու հայտնվելու է նվարդիկի պահարանում, բայց դե մաման չի նեղվի, ոչինչ, թող հագնի, ես ուր եմ գնում, տանը, ամբողջ օրը գրեթե տանն ենք, դրա համար ինձ շատ շորիկներ հարկավոր չի, նվարդիկին ավելի հարկավոր է, քան մամային, մի խոսքով այսպես։ Դե կսպասեմ ձեր կոմենտարիաներին, գրեք տեսնեմ, հավանեցիք, չհավանեցիք։ Ես ու Դավիթը դուրս կանք մի քիչ դուրս, մաքուրոտ, կարևորը, որ ճաշիկը պատրաստ է երեկոյի համար, այդպես ավելի հանգիստ կլինեմ, էտա փոխվեմ ու գնանք Դավիթիս հետ մի քիչ մաքուրոտ շնչելու։ Դե եկեք այստեղ էլ ձեզ հրաժեշտ տամ, շնորհակալ եմ, որ մնացիք մեզ հետ մինչև վերջ, բոլորից շատ սիրում եմ, առողջ եղեք, ժպտացեք և կհանդիպենք շատ շուտով։